կողմի գնդացի ձևափոխած տանի մատրային սարքավորումա դիտու կրակվարելու համար կարակ նայեք մեջը լույսը բռնում կարմիր կետ է հենց կետով է փոխվում իր սարողությունը դուքի տարողությունը համիրանը ցեպա համ 5 տան մահ 100 պատրոն կամ 2-2 տարբեր չափսերի այդ հիմնական այս կոչումա պատրազմի թակավոր ամենաուժեղ ձենքն է սրանով կրակ վարելու համար այս է հիմնական, այս է իր բանը ստեղ ցեպն ամտնում, այստեղ ցեպը տնում են ցինն էլ տալիս են հավանաստի իր հեռավորությունը 3800 մետր ես օպտիկան է, կալիմատրն է, ներին միջապ ցույց է տալիս 3800 մետր կարող դիտու կրակվարես մահացու հեռավորությունը է խամպուշտի չափսն է 7.62 մմ է Իսկ այս մեկը այս չորնի ստելա սևն է, արտադրված է Գերմանիայում է արտադրան ջիրը։ Ինքը հեռավորությունը 1500 մետր, 1500 մետրի կարա դիպու կրակվար է։ Օպտիկան մոտիկա ասում է 12 անգամ, 17 անգամ։ Հեռավորությունը 1500 մետր։ Ունի չափ օպտիկայի հեռավորությունը, ինչքան կրակում է, ինչքան օպտիկան ցույց է տալիս։ Դա նիմա թե սեսի նկարը։